Միջազգայնորեն ճանաչված սահմաններում իր ինքնիշխան տարածք այցելելու վերաբերյալ Ադրբեջանի պաշտոնական դիրքորոշումը հայտնի է, եւ այդ դիրքորոշումը մնում է անփոփոխ։ Այս մասին CBC հեռուստալիքին ասել է արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Լեյլա Աբդուլլայևան, մեկնաբանելով հայկական զանգվածային լրատվամիջոցներում տարածված այն լուրերը, թե Ֆրանսիայի խորհրդարանի մի խումբ անդամներ պլանավորում են այցելել Հայաստան եւ Լեռնային Ղարաբաղ, հանդիպումներ անցկացնել այնտեղ եւ գնահատել հումանիտար իրավիճակը։ Azerbaycan Respublikasının onun beynəlxalq tanınmış sərhədləri çərçivəsində suveren ərazisinə edilən səfərlərlə bağlı. Ayçer Azərbaycanı tarazk nerarial Lernayin Qarabağı tarazaşırjan petkə hamazaynitsvats linen Azərbaycanı qaravarutyan het. Yerkri orenzdrutyunu xaqtoq anzink yentarkven hamapatasxan pajramijotsneri yev nranz hetaga Ayçer Azərbaycanı tarazk qısahmanapakven.